Կը դնի չի դնի, կը դիմի չի դիմի, կը տա չի տա, կը նստի չի նստի, կը հավաքի չի հավաքի, կը բռնեն չեն բռնի, սրանք նախընտրական ողջ շրջանում հանրությանն ու քաղաքական դաշտին ողողած հիմնական խոսակցություններն են, ամեն ինչ խառը ու ոչ հստակ։ Իհարկե, նախագահի պաշտոնի համար պայքարը մեզանում հիմնականում պայքար է ոչ թե գաղափարների ու ծրագրերի, այլ անձերի և ռեսուրսների միջև, և տեխնացուներն իրենք են որոշում իրենց մարտավարությունը, ասելիքն ու անելիքը։ Սակայն բանն այն է, որ որոշելիքը կախված է միայն իրենցից, և ամենամոտ շրջապատն անգամ տեխնացուի որոշումների մասին հաճախ իմանում է առաջինը մամուլից։ Դիցուկ պարոր Հայրիկյանը դիմում է սահմանադրական դատարան։ Շտաբը տեղյակ չէ, խորհուրդ են տալիս սպասել, մինչև տեսնեն ինչ է լինելու։ Մեկ օր անց պարոր Հայրիկյանը սահմանադրական դատարանից վերցնում է դիմումը։ Շտաբը այս մասին կրկին տեղյակ չէ, և շտաբի ներկայացուցիչները տալիս են հետևյալ պատասխանը. «Դե որ մամուլում շրջանառվում է, հավանաբար այդպես է»։ Խոսք չկա նաև հետ վերցնելու պատճառների մասին։ Երկու շաբաթ քաղաքական դաշտն ամբողջությամբ սպասելիքների մեջ է, թե ինչ կասի Հայրիկյանը։ Նա էլ անթակույց ոգևորությամբ, որ ինչ որ բան այս երկրում մի պահ կախված է իրենից, ձգձգում է որքան հնարավոր է, միայն թե իր անունը հաճախ լինի մարդկանց շուրթերին, և բնավ կարևոր չէ, թե որ տեսանկյունից։ Մեկ այլ դեպքում հացադուլ է անում նախագահի հիմնական թեկնածուներից մեկը, բոլորովին այլ ժամանակներում և այլ առիթով, և կամ երկրից բացակայում է շաբաթներով ու անգամ սեփական կուսակցությունը տեղյակ չէ այդ մասին, և մնում է մտածել, որ մեր երկրում ոմանք քաղաքականություն են որոշում երիցուկի մեթոդով, այսինքն որքան էլ ակտիվորեն խոսվի կուսակցական ներքին ժողովրդավարության, քաղաքական դաշտի բյուրեղացման սաղմերի մասին, միևնույն է, այդ ժողովրդավարությունը սպառնում է չկայանալ, և իրենք քաղաքական դեմքերը նպաստում են դրան։ Որքան էլ ժողովրդավարություն գոռաս, դրանով միևնույն է, որևէ բան չի փոխվի, երբ դրսում խոսում ենք այդ մասին, իսկ ներսում մեզ պահում արևելյան ցեղախմբի չակերտավոր դեմքերի պես։ Սևակ Հակոբյան, Երկիրն այսօր։